Չգիտեմ կհիշեք թե ոչ, բայց այս townhouse-ը վաճառում ենք ու բոլորդ շատ էիք հավանել, իսկ հիմա էլ հանձնում ենք վարձակալության ամսական ընդամենը 2500 դոլարով։ Եթե մոռացել եք, հիշեցնեմ, որ Ավանում ենք, ուզում եմ ուշադրություն դարձնեք դիզայնին, թե ինչքան հետաքրքիր ու գեղեցիկ լուծումներ ունի։ Հյուրասենյակը խոհանոցի հետ միասին է, էլի շատ գեղեցիկ, ամեն ինչ իդեալական է արված։ Տեսեք, նորաոճ կահույք է, միայն ներքևում են դարակները, վերևում չկա։ Բարձրանանք երկրորդ հարկ, որտեղ ունենք երեք ննջասենյակ։ Սա առաջի հիմնական ննջասենյակն է, որը ունի իր առանձին սանհանգույց լոգասենյակը, էլի ամեն ինչ շատ գեղեցիկ է, ու այստեղից կարող ենք մտնել զգեստասենյակ, բայց կարող եք հանգիստ փոփոխել ու ստանալ երկրորդ ննջասենյակ։ Անմիջապես դեմ դիմաց էլ մեր երրորդ ննջասենյակն է, որը կահավորված չի, ցանկության դեպքում կարող եք կահավորել։ Ու այստեղ էլ եւս մեկ սանհանգույց լոգասենյակ, մեկն էլ ներքևում ունենք։ Սա տան ետնամասն է, տեսեք ինչքան գեղեցիկ է, ու տան կողքի հատվածում ունենք ավտոկայանման հնարավորություն։ Ու ամենակարևոր բանը այս տան մեջ, որ ունի այսպիսի մեծ ու գեղեցիկ տեռասա, որտեղ ամառները կարող եք ձեր երեկոն հաճելի ընկերական անցկացնել։